Ես Ալբերտ Երմանդի Միքայելյանս ծնվել եմ 2001 թվականի սեպտեմբերի 7-ին Շիրակում, Արտիկ քաղաքում։ 2011 թվականի դեկտեմբերի 19-ին ես զորակոչվեցի բանակ, ծառայել եմ Գյումրիում և այդ սովորել եմ ֆակուլտետում։ 6 ամիս լրանալու պես ես ստացել եմ կրտսեր սերժանտ և 6 ամիս լրացել է ինձ ստիպված տեղափոխել են Մարտունի քաղաքում գտնվող Զորամասում։ Այնտեղ ես եղել եմ հակատանկային դասակում։ Դասակը միշտ նախապատրաստվում է զորավարժություններին։ Զորամասը Զորամասում եղել են 1500 հոգի, որտեղ կային ժամկետայիններ, պայմանագրայիններ, նաև քուրդ վարձկաններ, որտեղ ամսական ստանում են 600 ԱՄՆ դոլար։ Այնտեղ նրանք խոսում են իրենց լեզվով։ Նրանք կազմված են 10-15 ջոկատների, որոնք մշտապես ուսումնասիրում էին տարածքը և պատրաստում էին կռվի։